1.5 օրյա որոնումներից հետո 14-ամյա Վահե Ապիկյանը գտնվել է։ Ժամը 14:45-ի սահմաններում ոստիկաններն ու քաղաքացիները Գառնիում հայտնաբերել են որպես անհետ կորած որոնվող 2012 թվականի ծնված Վահե Ապիկյանին։ Նրա կյանքին վտանգ չի սպառնում, նշվում է Ներքին գործերի նախարարության հաղորդագրության մեջ։ Հրաժարվում եմ աշխարհի կյանքից եւ ցանկանում դառնալ ճգնավոր։ 3 առավոտյան այսպիսի բովանդակությամբ նամակ էին գտել Վահե Ապիկյանի ծնողները։ 14-ամյա տղան տնից հեռացել էր, վերցնելով միայն դպիրի եկեղեցական համազգեստը։ Տանն էր թողել ուղղակի միացած։ Հա, առավոտյան այսքան արթնացել եք, արդեն տանը չի եղել։ Այո։ Հասկացա, տանն է եղել գրությունը, պարոն Ապիկյան։ Այո, տանն է թողել։ Նշել է, որ դրից գտնենք, համակնամ մենակ, ուրիշ ոչ մեկը ոչ մի բան չի ասել, հաստատ ոչ մեկ չի իմացել, չի էլ կասկածել։ Իսկ դուք իր հետ վերջին անգամ երբ եք խոսել, պարոն Ապիկյան։ Խոսել եմ 2 օր առաջ, այսինքն դեպքից մի օր առաջ։ Հա, նորմալ է եղել, ոչ մի Նորմալ, չէ, նորմալ, ոչ մի բան, բայց փաստորեն պլանավորել էր ինչ-որ մի բան անել ու արել է, էլի։ Երևանում ապրող ընտանիքը որոնողական աշխատանքներ էր կատարում Գողթում, հոր խոսքով տեսախցիկները նրան ֆիքսել էին Գառնիի քարերի Սիմֆոնիայի տարածքում։ Հա, ինքը երևի ուզեցել է գա այստեղ 2 հատ սրբավայր կամ տենց ենք կասկածում, հեղախոսի մեջ էլ այդ բանը արել։ Ինքը մեր առաքելական եկեղեցին է գնացել միշտ։ Իսկ ընտանիքում իր հետ ամեն ինչ նորմալ է եղել, այսինքն ամեն ինչ, ոչ մի խնդիր չի եղել, սիրով, բանով, ամեն ինչով կիսվում էր, ամեն ինչ ասում էր, բացի դրանից։ Վահե Ապիկյանը որպես դպիր մասնակցել է Երևանի Նոր-Նորք վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու մատուցվող պատարագներին։ Հոր խոսքով մինչ այս երբեք ցանկություն չի հայտնել ճգնավոր դառնալու։ Ինքը սովորաբար պատարագների էր գնում, բեմի վրա ծառայում էր սովորական։ Դա բոլորիս համար նորմալ էր։ Ասում են հոգևորական են ուզում, ասում են հա նորմալ է, բայց ջեմարան բան ոչ թե սենց ինչով գնաց որի, այլ խոսքով։ Ճգնավորության մասին խոսք չի եղել նաև Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևորականների հետ առանձին զրույցների ժամանակ։ Ֆակտոր TV-ի հետ զրույցում նորայր ավագ քահանա Բաղդասարյանն ասաց, որ 14-ամյա տղային վերջին անգամ տեսել է անցած կիրակի իր մատուցած պատարագի ժամանակ։ Տեր-Նորայրի խոսքով Վահե Ապիկյանը համեստ, զուսպ, մի փոքր էլ ինքնամփոփ տղա է։ Հոգևորականը շեշտում է, այդ տարիքի երեխաների հետ հոգևոր դասեր են անցկացնում միայն առակների ձևով։ Երբևէ խոսք չի գնացել ճգնավորության մասին, քանի որ նրանք այն տարիքում չեն, որ նման լուրջ թեմաներ քննարկենք։ Ֆակտոր TV-ի հետ զրույցում ասաց հոգևորականը, նշելով, որ երեխայի տնից հեռանալուց եւ նամակը հայտնաբերելուց հետո մայրն առաջինն իրեն էր զանգահարել, ինքն էլ խորհուրդ էր տվել դիմել ոստիկանություն։